Լրատվական ռադիոն ներկայացնում է արդարության մի մասը տեղի ունեցավ, ասում եմ մի մասը, որտեվ Լեոնիդ Ազգալդյանը իրականում ազգային հերոս է եւ պիտի հորդորեմ, այսպես ասենք, Հայաստանի իշխանություններին, որ Արցախը իր թերացումը շտկեց, Արցախը իր բաստողումը ուղղեց եւ ժամանակը Հայաստանի Հանրապետությանն է եւ այդպես բարակապակցության ֆուտբոլային լեզվով գնդակը Հայաստանի Հանրապետության դաշտում է եւ ժամանակն է, որ ինքը իր վերաբերմունքը ցույց տա Լեոնիդ Ազգալդյան կերպարի նկատմամբ։ Ուղղակի առանց այդպես սուր հարցադրում անելու ասեմ, որ նախորդ իշխանությունները ուղղակի փորձում են ամեն կերպ այդ կերպարը անտեսել, անիմացության մատնել, բայց 70 տարի Սովետական Միությունը Նժդեհի կերպարը ոչ միայն անտեսում էր, այլ ֆիլմեր նկարանում Զանգեզուր անունով, նրան փախարակելու տարբեր տեղերում գրում էր, որ բանդիտ էր, նա, չգիտեմ, ինտերվենտների կողմնակիցն էր, նա լրտես էր Եվրոպայի արևմուտքի եւ այլն եւ այլն, եւ ուր է Խորհրդային Միությունը եւ որտեղ է Նժդեհը, բոլորին ակնհայտ է, որտեղ իրականությունը շատ երկար թաքցնել հնարավոր չէ։ Եվ առաջի հոդվածը, որ տարիներ առաջ ես այս թեմայով առաջի հոդվածը գրել եմ 97 կամ 98 թվականին, 98 թվականին, եւ այդ հոդվածը մի քանի ամիս, մի քանի ժամանակ, այդպես ասենք, լույս չտեսավ, եւ լույս տեսավ միայն հոկտեմբերի 27-ի դեպքերից հետո 99 թվականի, եւ բոլոր լրատվամիջոցները խուսափում էին այդ հոդվածը հրապարակել, թե որտեղից էր գալիս, ով էր խանգարում, ում ձեր չեր տալիս, ում ձեռնատու չեր Լեոնիդի մասին խոսել, դա վստահաբար ժամանակը կպարզի, բայց այն ժամանակվա իշխանությունները ավելի քան սարսափում էին նման կերպարից։ Ինչ որն էր մոտիվացիան, այսինքն ինչ պատճառներ եք դուք այդտեղ տեսնում։ Մարդ, որը ենթակա չեր կեղծ իշխանություններին, որոնք քաղաքական առուծախով էին զբաղված, որոնք արծվաշեն էին տալիս անձնում, առնում տալիս, չգիտեմ, նաև Շահումյան, եւ պատահական չէ, որ նաև Լեոնիդի զոհվելուց մի քանի օր անց Մարտակերտ ընկավ, այսինքն ձեռագիրը ակնհայտ էր, առուծախը եւ հավանաբար ներիշխանական կամ գերտերությունների թելադրանքով կնքվող ինչ-որ ոչ փաստաթղթային դեֆակտո ինչ-որ պայմանավորվածություններին խանգարում էր Լեոնիդ Ազգալդյանը, որ իր ջոկատով, ազատագրական բանակով թույլ չէր տալիս Մարտակերտում ամենաթողություն։ Եվ նրանք հասկացան, որ որոշ երկրների այդ պայմանավորվածությունը Մարտակերտը հանձնելու երևի թե հնարավոր չէ, քանի դեռ Լեոնիդ Ազգալդյանը կենդանի է, եւ նա հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։